Michael Rubin, American Enterprise Institute-ի ավագ գիտաշխատող. Ադրբեջանը երկրագնդի ամենակոռուն բացված երկրներից է, չնայած հսկայական ռեսուրսներին Ադրբեջանում մեկ շնչին բաժին ընկնող եկամուտն ավելի քիչ է, քան Վրաստանում և Հայաստանում, որոնք չունեն նույն էներգետիկ ռեսուրսները։ Միլիարդավոր դոլարներն ուղղակի նստում են Ալիևի հաշիվներին։ Այդ երկրի հետ հարատև խաղաղության մասին խոսելն անիմաստ է, քանի դեռ այնտեղ հայատյացությունը նույնիսկ դպրոցներում է կառուցվում։